Իսրայելը սպանել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Ղոդս ուժերի հրամանատար Սաիդ Իզադիին, հայտարարել է Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը։ Իզադին ֆինանսավորել եւ զինել է Համասին հոկտեմբերի 7-ի կոտորածից առաջ։ Սա հսկայական նվաճում է Իսրայելի հետախուզության եւ ռազմաօդային ուժերի համար, արդարադատություն սպանվածների եւ առևանգվածների համար։ Իսրայելի երկար ձեռքը կհասնի իր բոլոր թշնամիներին, ընդգծել է Կացը։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին մեկնել է Ստամբուլ մասնակցելու Իսլամական գործակցության կազմակերպության նիստին։ Կազմակերպության 51-րդ նստաշրջանը տեղի կունենա հունիսի 21-22-ին։ Արաղչիի խոսքով առանձին կքննարկվի Իրանի դեմ իսրայելական ռեժիմի ագրեսիայի հարցը։ Արաղչին նաև ծրագրում է հունիսի 23-ին հանդիպել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Վրաստանի ներքին գործերի նախարարության հաղորդմամբ ձերբակալվել է 7 օտարերկրյա քաղաքացի, որոնք Վրաստանում էին առանց օրինական հիմքերի։ Նրանք Հնդկաստանի եւ Նիգերիայի քաղաքացիներ են։ Ներկայումս վերոնշյալ անձինք տեղափոխվել են Միգրացիայի դեպարտամենտի ժամանակավոր տեղավորման կենտրոն եւ իրականացվում են համապատասխան ընթացակարգեր նրանց երկրից վտարելու համար, հայտնել է ներքին գործերի նախարարությունը։ Իրանի հետ հակամարտության ֆոնին Իսրայելը շարունակում է զուգահեռաբար թիրախում պահել նաև Գազան։ Շաբաթ առավոտյան սպանվել է 16 պաղեստինցի, որոնք փորձում էին սնունդ ստանալ օգնության կետից։ Ներկաների խոսքով նրանց գնդակոծել են անօդաչու սարքերը, գնդացիրները եւ տանկերը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնել է, որ Ուկրաինան պետք է ճանաչի հանրաքվեների արդյունքները Դոնբասում եւ Նովոռոսիայում։ Ուկրաինայում կարգավորման դեպքում անհրաժեշտ է ապահովել ռուսերենի եւ ռուսամետ բնակիչների իրավունքները, ասել է նա։ Էլեկտրական Porsche Cayenne-ի նախատիպը նկատվել է մրցուղուն դեռևս պաշտոնական պրեմիերայից առաջ։ Քրոսովերի ապագա մարտկոցային մոդիֆիկացիան մասնակցել է բրիտանական առաջնության լեռնագնացության մրցավազքին եւ դարձել իր դասի հաղթող, սահմանելով ռեկորդ ամենագնաց մեքենաների մրցուղու համար։